Լեռները կհիշ են հեռուստաս սերիալում բոլորը հանդարտվում են արևից բացի։ Նա իրեն կոտորելով ցանկանում է հանդիպել Ռոբին։ Ոչ մի կերպ չի հասկանում, որ հիմա շատ լարված ու բարդ իրավիճակ է, և պետք չի ամեն վարկյան վազել Ռոբի մոտ։ Չէ որ աշխարի վերջը չէ, թող որոշ ժամանակ անցնի ու հետո անցիր քո հին կյանքին։ Բայց ոչ, նա ոչինչ չի ցանկանում ընդունել։ Էլի լավ է, որ գոնե Լուսին են կա, ու ոչ ադեկվատ արևիկին հեռու է պահում սխալ քայլերից։ Նա այնպես է վազում Ռոբին տեսնելու, կարծես Ռոբն էր ինֆարկտ ստացել, այլ ոչ թե Ադամը, ու հիվանդանոց էլ ցանկանում էր գնալ ոչ թե որ հետաքրքիր էր Ադամի վիճակը, այլ որ պարզապես տեսներ Ռոբին։ Նա անդադար զանգում է Ռոբին, վերջինս էլ պատասխանում է ու ասում, որ հիմա չի կարող հանդիպել։ Քիչ անց Ռոբը ինքն է զանգում արևիկին ու ասում, որ կարևոր գործեր ունի, իսկ մինչ այդ ցանկանում է տեսնել նրան։ Ամենայն հավանականությամբ Ռոբը գտել է Սաշին և հանդիպելու է նրան, իսկ դրանից առաջ ուզում է տեսնել արևիկին, քանի որ չգիտի, ինչպես կավարտվի այդ հանդիպումը։ Արևիկի ուրախությանն էլ բնականաբար չափ ու սահման չի լինում։ Նա ասում է, որ հենց հիմա գալիս է։ Սակայն Սահակ պապիկը նրան կանգնեցնում է, ավելի ճիշտ պարզվում է, Սահակը արևիկի մեջքի հետևում կանգնած լսում է նրա հեռախոսային խոսակցությունը։ Սահակը ասում է, որ հասկանում է, նաև Ռոբը սիրում են իրար, սակայն պետք է մի փոքր զուսպ լինել որոշ հարցերում։ Բացի այդ, երբ է արևիկը ինչ-որ մեկին լսել կամ կարծիք հաշվի առել, որ հիմա լսի։ Ընտանիքում ինչ ծանր դրություն էլ լինի, ինչ էլ կատարվի, արևիկին ոչինչ հետաքրքիր չէ։ Չնայած ինչպես լինի հետաքրքիր, երբ նա մահամերձ պառկած էր հիվանդանոցում և չհասցրեց աչքերը բացել, որ Ռոբի անունը տվեց։ Նրա համար լույսը բացվում և մտնում է Ռոբով։ Շողերն էլ դարձել է բոլորի հաշտության ու խաղաղության աղավնին։ Նա դեռ Ադամի հետ է խոսում և փորձում բացատրել, որ ճիշտ չի լինի Թինայի համար բեր դառնալը, հատկապես այն պարագայում, երբ Թինան հիմա հոգեպես շատ ընկճված է ու միայնակ։ Նա կորցրել է եղբորը, եղբոր երեխային, բաժանվել է Արայից, իսկ հիմա Ադամն է իրեն այդքան սխալ պահում։ Շողերը Ադամին ակնարկում է, որ Թինան ու Արան մանկուց շատ են սիրել իրար, իսկ հիմա հանգամանքների բերումով բաժանվել են։ Շողերը չի ասում, դա ճիշտ է կամ սխալ, բայց այնպես է խոսում, որ Ադամի խիղճը սկսի տանջել ու վերջապես հասկանա, որ Թինան առանց Արայի դժբախտ է։ Իսկ Թինան իրականում Ադամին հաջողանալու համար է բաժանվել Արայից, որպեսզի ցույց տա, որ նրա կողքին է, չի ընդունում Արայի արարքը։ Ադամին էլ է դա ձեռն տու, քանի որ հենց նա էր ցանկանում բաժանել դստերն ու փեսային։ Իսկ հիմա հանգամանքներն այնպես հրաշալի դասավորվեցին, որ դրա կարիքը նույնիսկ չեղավ, և Թինան իր կամքով հեռացավ Արայից։ Բացի այդ, շողերը խոսում է նաև Արայի հետ և ասում, որ նա ընտրեց իր ընտանիքը։ Արան պատասխանում է, որ իր ընտանիքը շողերն ու Թինան են, իսկ շողերը հակաճառում է, հարցնելով, արդյոք այդքան հեշտ բաց թողեց նա, եթե իրենք են նրա ընտանիքը, ինչու այդքան հեշտ բաց թողեց նա իրեն ու Թինային։ Շողերը ասում է, որ Արան ամեն բան անում է արևիկի համար, ու այդպիսով ստացվում է, որ նա ընտրել է քրոջը և բաց թողել Թինային։ Իսկ իր հետ կապված նկատի ունի այն պահը, երբ սոֆան մոտեցավ ու գրկեց Արային, իսկ Արան ձայն չհանեց։ Հարգելի հետևորդներ, ձեր կարծիքով, արդյոք Արան իրոք ընտրել է իր ընտանիքը։ Լորնայացի ստորիս մի լրացում ունեմ, որ հանկարծ սխալ տպավորություն չստեղծվի, սենյակը թափթփված չի ուղղակի սային տարածքն է, որը հատկացվում է մեզ փոխվելու համար, ու մենք հաշտ համերաշխ կերպով անկողին բաժանում ենք երեք մասի միշտ, Սահակոբի հագուստն է, իր տարածքն է Սենդ գծով, հայրիկի տարածքն է և իմը, բայց իմը այսքանով չի ավարտվում, նաև սա, նա, մի խոսքով, թափթփված չի, լավ։ Իսկ հիմա քունս նենց հապանը, չգիտեմ ոնց եմ շարունակելու նկարվել, վերջ ինձ էլ չանհանգստացնեք, քնում եմ։ Մասաժից հետո խորովը շարունակում աշխատել, ու ես հետո թատրոնում փորձի եմ, չէ, քնում եմ, վերջ, վերջ։ Դուք հիմա տեսնում եք ինձ, բայց հսա ավելի եք ուրախանալու, որով հետո պասնելու եք։ Այդ իմ օքի։ Իմ օքորը, իմ
Ասկան ճիշտ է, որ հարիկը մերել է։ Հայ ինչ նայել է։ Ստորի հատուկ մամայիս համար, մամ ջան։ Մենք առավոտից գնացել ենք, պտտվել ենք Գյումրիում, նկարվել ենք, գնացել ենք ներկայացում ենք նայել, հիմա եկել ենք հաց, ենք ուտում, ցուրտ չի, արևոտ եղանակտես, հենց արևոտ, ամեն ինչ լավ, վերջացնենք, նորից գնալու ենք, պտտվելու ենք, ման ենք գալու, սիրում տեղեր ենք, գնալու, տակ կհագնվեմ անպայման, այլ ինչ կա ասելու, այդքան է, կապի մեջ կլինեք։ Ծրագիր են նկարում, հաղոված, ես էլ երկրորդ բլյուդ ավեմ ուտում։ Ողջույն իմ գործընկեր, ողջույն Լուսինի միակ սեր, ողջույն Լիայի դարդ։ Ինչ-որ տարօրինակ բարեհամբույր է ժողովուրդ։ Բացարձակ, եթե որպես Լիա խոսեմ, բացարձակ բարեհամբույր չեմ, իսկ եթե որպես Լուսին, պրինցիպի էլի բարեհամբույր չեմ։ Եթե ասում, տարօրինակ է, մի բան են չի։ Մենք այսօր նկարահանման ենք, ես բավականին շատ կարոտել էի Լուսին համիկ տեսարաների նկարահանմանը։ Բա ինձ։ Հետ արինկները սեր չի կարգրվի։ Գնա կորի, գնա կորի, մի արը։ Նեղում եմ էլի, որ կողքս չի լինում Լուսինը։ Ես, նեղում ես, որ ես կողքս չեմ լինում։ Վերջ, որոշված է, գնացիք։ Օքեյ, մինչև ստեղ։ Պապիկի հետ նկարվեցինք տեսարան, հիմա սիրուն, բարի, ու տաղանդավոր տապիկի հետ ենք նկարվում։ Ես էլ ձեզ եմ շատ-շատ սիրում, հիմա հարցնենք մեր սիրելի հետևողների, թե սիրում են մեր տեսարաները, թե որ։ Մի հատ հարց եմ տալիս, կարեք հոգեբանական փաստեր ասեք մարդկանց մասին։ Եվ կարես։ Հոգեբանական փաստեր մարդկանց մասին։ Մի հատ փաստ ընդամենը հոգեբանական։ Եթե մարդ խոսալուց գոյդ նայում է այս եռանկյունը մեջ, աչքեր բերան, ուրեմն ինքը քեզ հավանում է, ուրեմն ուզելու։ Okay. Եթե մարդուն ուզում ես խոսալուց կոնտրոլի տակ պահես, պետք է նայել այս եռանկյունում ճակատ ու աչքեր։ Ինչ գործ ունի Թինան աղջիկների սենյակում։ Ողջույն, բարի գալուստ։ Որովհետև իրավիճակը փոխվել։ Մեզ սուրճ է փոխել պետք, որոշեցինք բնարար Թինային հրավիրել մեր սենյակ։